այդ դեպքում Հայաստանը մեծ տեմպերով գնալու է Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացման ճանապարհով, որը ծանր աղետալի հետևանքներ է ունենալու Հայաստանի համար։ Հետևաբար Ռուսաստանի նախագահը հուշեց, որ այս ընտրությունները պայքար են լինելու այդ աղետի ճանապարհով գնալու եւ այդ աղետից խուսափելու միջև։ Ըստ էության ես դա ընկալում եմ, քանի որ դեռ Ռուսաստանը նախագահը ուղիղ տեքստով ասում է, որ Ռուսաստանը ազգային ազատագրական պայքար է վարում եւ ինքն է առաջնորդը դրա, հետեւաբար Ռուսաստանի նախագահը ազգային ազատագրական պայքարի առաջնորդն է, ուրեմն ես դա ընկալում եմ իր ասածը որպես կոչ։